Ես ինչ ուրի ես արա, որոք ես ենց նկարել։ Ենց չի շոգից եմ արել, բանակ եմ գնում։ Ոնց։ Բարահա, որացել էի, բարձը։ Ասել էիք ես։ Հա, դու ուրիշ բան էիր ասել, մերդ մի ուրիշ բան, պաստորեն երկուսիտ խնդրանքնել չկատարեցի։ Ես ուղակի քեզ խնդրել էի, որ մի քիչ բանակ գնալս հետաձգ քեզ, որ մորս կողքին լինի։ Ես հիմա հենց այդ էլ կամ եմ, դու բանակ չես գնամ, մորդ կողքին կմնաս, իզուր ես կտրել մազերդ։ Չէ, Լև, պետք չի, ես չեմ եկել, որ դու ինձ բանակից ազատես։ Բա ինչ, եկել ես հիշացնես, որ խոստումս չեմ կատարել։ Չէ, չէ, ուղակի ես ու մայրս երկար խոսեցինք ու որոշեցինք, որ ճիշտը իմ գնալն է։ Մերը տա ստիպել։ Ես բանակ գնալուց չեմ վախում, ես մորս մենակ թողելուց եմ վախում։ Դու բանակ չես գնա, կմնաս մորդ մոտ, ես արագ կլուծեմ այդ հարցը հենց հիմա։ Պետք չի, Լև, չեմ ուզում, ես քո մոտ ավելի կարևոր խնդրանքով եմ եկել։ Ասա, ինչ ես ուզում։ Ուզում եմ, որ մորս ուշադիր լինես, ուզում եմ, որ հետևես, որ տեղերը անպայման ստանա, որովհետև իրան մի հատ մահանայա պետք, որ ինքը այդ բուժումներից հրաժարվի։ Խոստանում ես, Լև։ Կարող ես չկասկածել։ Ես խիստ ռեժիմի տակ կպահեմ մամայիդ, ինքը պարտավոր է բուժվել, ու քո գալուց խոստանում եմ, որ ողջ առողջ կդիմավորի քեզ։ Լավ, դու պրոբլեմ չունես, դու անտեր չես, ինչքան էլ ցավոտ լինի խոստովանելը, բայց ես երկրում մենակ անտեր մարդիկ են կորում։